դրանց պետք է ոչնչացնել։ Հայաստանը պատրաստվում է մինչև դեկտեմբերի վերջ խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջանի հետ, այս մասին հայտարարել է անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը։ Արմնուրը հարցումներ է կատարել քաղաքացիներից բարձելու, թե ինչքանով են ընդունելի համարում խաղաղության հաստատումն Ադրբեջանի հետ և թե ըստ նրանց ինչ ազդեցություն կունենա այն Հայաստանի սոցիալ-տնտեսական քաղաքական կենքի վրա։ Խաղաղության պայմանագիրը պարտողի դիրքերից չի լինում։ Համարում եմ, որ հայտարարակ հետևանքներ է ունենալու մեր պետության համար։ Դե եթե կնկվի, նորմալ կլինի, եթե չէ, սենց կմնա անորոշ։ Ճիշտ եմ համարում։ Կողմնակից, միանշանակ։ Խաղաղություն պետք է վերջիվերջո, չէ։ Խաղաղության գնալը դրական եմ նկատում, իմ կարծիքը։ Այո։ Իսկ ըստ ձեզ ինչ հետևանքներ կթողնի Հայաստանի։ Շատ լավ, շատ լավ հետևանքներ։ Ունեք ազատվենք այդ լավ կլինի։ Ինչից կազատվենք։ Հիմա որ ասեմ, հրապարակեք, դա ցույց կտա։ Ռուսաստանից կազատվենք։ Դու ես կոպիտ ասաց էլի։ Թուրքիեր հետ լավ կապրենք գոնե։ Հարևանություն կանենք։ Այս ժամանակ մենք Ադրբեջանում դեռևս շարունակում ենք գերիներ ունենալ։ Եթե այդքան լավ է, ինչու գերի ունենք այնտեղ։ Նույնը գերիներ կա ցանկությունը, որ ընդ մնան այդ գերիները, մի քանի հոգի, 6 հոգի, 7 հոգի։ Ուզենամ ընդել մնան, ընդեց հիմա դատվեն։ Որտե՞վ է դա։ Հիմա այլ ասեմ, հրապարակեք չեք։ Զարմացած եմ ես անգամ։ Ղարաբաղի ներկայացիչները, ուզենամ ընդել մնան, որոնք 30 տարի թալարեցին այստեղ։ Ես միշտ կողմնակից եմ խաղաղության, ամեն տեսակ խաղաղության, ավելի շատ սրդի խաղաղության։ Ես ինքս Արցախից եմ, ես ինքս այդ ցախ բաներով անցել եմ եւ այլն, բայց գտնում եմ, որ աշխարհի ամենալավ բանը խաղաղությունն է, աղջիկ ջան։ Խաղաղությունն է աղջիկ։ Միտարապես ճիշտ չեմ համարում։ Իսկ ինչ պայմանագիրը, որտեղ մենք մեր դարավոր ճշնամինա չենք կարող մենք իր հետ ոչ մի տեսակի խաղաղության եզրեր էլ գտնենք անգամ էլի, որ մի հատ էլ կնքենք։ Ես սխալ եմ համարում խաղաղության պայմանագիր կնքել Ադրբեջան։ Ոս կառավարությունը կասին հենց այդ մենք համաձայն կլինենք։ Սեղ ենք ապրում, ուրիշտեղ չենք ապրում։ Իսկ ձեզ ազդեցությունը դրական է լինելու։ Դրական կլինի, որ ժողովրդը ապրեն, չգնա Ղարաբաղի պես, թողենք գնալ Հայաստանից։ Ո՞նց եղավ Ղարաբաղում, գնացին սա։ Նանիկ Աղասյան, Հովսեփ Հովսեփյան, Արմնուր լրատվական։